Հamakarg վերլուծական տեղեկատվական կենտրոնում խոսելու ենք հետհեղափոխական Հայաստանի քաղաքական իրադարձություններից։ Զրույցը վարելու եմ ես, քաղաքագետ Էդգար Վարդանյանս, իմ զրուցակիցն է ռազմավարական եւ ազգային հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն քաղաքագետ Մանվել Սարգսյանը։ Պարոն Սարգսյան, շատերը, այդ թվում կառավարող ուժի ներկայացուցիչները նշում են, որ հեղափոխությունը դեռ չի ավարտվել։ Ասում են, որ այն շարունակվում է եւ ոմանք նույնիսկ կարծիք են հայտնում, որ հեղափոխությունը նոր է սկսվում։ Այդ դեպքում այն, ինչ տեղի ունեցավ 2018-ի ապրիլ-մայիս ամիսներին, ինչ էր։ Ժողովրդի ճնշմամբ իրականացված իշխանափոխություն, եթե այո, ապա ինչ տեսակի եւ մակարդակի իշխանափոխություն է դա։ Իսկ եթե այն ինչ տեղի է ունեցել միայն իշխանափոխություն չէր, ապա վերջի վերջո ինչպես պետք է բնորոշենք տեղի ունեցածը եւ ընդհանրապես վերջին 1 տարվա ընթացքում ինչ տեսակի քաղաքական փոփոխություններ են տեղի ունեցել Հայաստանում։ Շատ ակտուալ հարց է։ Ամբողջ տարին ես նկատել եմ այդ դիսկուսիան գոյություն ունի եւ դա պատահական չի։ Ինչի համար, որովհետեւ կատարվել են բաներ եւ կատարվում են բաներ, որոնք գնահատելու համար չափանիշ է պետք։ Ես գտնում եմ, որ այն ինչ որ կատարվել է այստեղ եւ արդեն կարծես թե ուրիշ երկրներում նշмарվում են նման բաներ, process-ները նմանատիպ աննախադեպ են։ Այսինքն մարդկությունը սովոր է հեղափոխական ինչ-որ process-ների եւ ասեք տեսաբանները ձևավորել են բարձ ու հստակ, ասենք չափանիշներ, ինչն է հեղափոխություն, ինչը ոչ, չէ։ Ասենք շատերը վերցնում են բուրժուա դեմոկրատական հեղափոխությունները եւ փորձում են այդ չափանիշով փորձեն գնահատել ինչքանով է առնչվում Հայաստանի դեպքերը, ինչքանով են առնչվում այդ չափանիշին։ Բնական է, ոչ մի բան չեն գտնում։ Գոյություն են ունեցել մարդկության պատմության մեջ սոցիալիստական հեղափոխությունները։ Նույնպես պարզ, հստակ, բոլորը գիտեն, տեսաբանները ներկայացնում են։ Նորից փորձում են համադրել այդ չափանիշով, ոչ մի համադրելու բան չկա։ Համապատասխան ասում են հեղափոխություն չէր, բա ինչ էր, դե իշխանափոխություն էր։ Հիմա տեսնենք իշխանափոխությունից բացի, վերցնենք, այո, ինչ որ մի էլիտա հեռացել է, ինչ որ մի մյուս էլիտա եկել, լրացրել է այս քաղաքական նիշան։ Բայց իրականության մեջ հասկանալու համար խորքային ինչ է սա։ Պետք է պարզ ու հստակ տեսնել ֆունդամենտալ ինչն է փոխվել։ Մենք տարիներ շարունակ խոսում ենք դրա մասին, որ Հայաստանում ձևավորվել է քրեա օլիգարխիկ համակարգ։ Որն է դրա էությունը, նույնպես պարզ է։ Այսինքն մեծահարուստների պայմանագրով, թե պայմանի հիման վրա ստեղծված մի իշխանական էլիտա էր։ Տասնամյակների ընթացքում թե սեփականությունն է ձևավորվել այդ մարդկանց մոտ, թե այդ իշխելու ձևը։ Մենք ասում ենք, որ կատարվել է պետական կառավարման համակարգի յուրացում։ Այո, շատերն են իդեպ դրա մասին այսօր խոսում եւ պետության զավթման մասին է խոսվում։ Հիմա ինչ է կատարվել։ Ամենաֆունդամենտալ բանը, որը կատարվել է այս երկրում, ժողովուրդը իր ճնշմամբ հեռացրել է այդ համակարգը, դեմոնտաժի է ենթարկել, տեսեք ինչ է կատարվել։ Այ երբ որ դուք ասում եք հեռացրել է համակարգը, տեսեք, կոնկրետ մարդիկ իհարկե դուրս են եկել իշխանությունից եւ ժողովրդի շահերը ներկայացնող եւ ինչպես ասում էին ժողովրդի թեկնածուն դարձել է վարչապետ, ձևավորել է կառավարություն, հետո նաեւ տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ եւ նաեւ ձևավորվեց ուրեմն արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որի արդյունքում ձևավորվեց ներկայիս խորհրդարանը։ Բայց բացի դրանից
ինչ է տեղի ունեցել, ինչ էական փոփոխություն է ունեցել, որը թույլ կտա մեզ ասել, որ սա միայն իշխանափոխություն չէր, որ սա հեղափոխություն էր։ Այդ դեպքում միգուցե նաև պետք է հեղափոխության սահմանումը տանք։ Հենց այդ սահմանումն է, որ մենք չենք կարող հին չափանիշներով տալ։ Այստեղ կատարվել է դեմոնտաժ շատ կոնկրետ համակարգի, չէ՞։ Այդ համակարգը բարձ հստակ միաբևեռ կապիտալի իշխանություն էր, չէ՞։ Կուսակցություն կար։ Իշխող կուսակցություն, հանրապետական Հայաստանի հանրապետական կուսակցություն։ Ինչ էր դա։ Դա հենց այդ մեծահարուստների ակումբ էր, որտեղ բարձ ու հստակ խաղի կանոնները կային, ամեն ինչ բաժանված էր բարձ ու հստակ, եւ պետական կառավարման հավաքարկը զավթած էր այդ ակումբով։ Տեսեք, հիմա այդ ակումբը վերանում է։ Ինչ է տեղը գալիս։ Այդ ակումբը կոնկրետ իր մեխանիզմներ ուներ, չէ՞, դատական համակարգ գոյություն չուներ, իսպար վերացված էր, որովհետեւ պիտի ծառայեր ակումբին։ Ընտրություններ գոյություն չունեին։ Ընտրական մեխանիզմը պարալիզացնելը եղել է հիմնական խնդիրներից մեկը այդ համակարգի, որտեղ այդ միաբևեռ համակարգը պահելը հնարավոր չէր, եթե այս երկու ինստիտուտը աշխատեին։ Եվ կապիտալի յուրացում, չէ՞ որ յուրացվել է ոչ միայն պետական կառավարման համակարգը, յուրացվել է ազգային հարստությունը, այս միաբևեռություն։ Տեսեք, սա վերացել է, մեխանիզմները վերացել են, չէ՞, այդ մարտիկները անհայտացել են։ Կապիտալը, որը իշխանություն էր, կապիտալը հիմա դարձել է վտանգի աղբյուր։ Ով ավելի շատ ունի, շատ բարդ վիճակում է, մենք տեսնում ենք ինչ վիճակում է։ Տեսեք ինչ է փոխվել։ Բացվել է այդ դաշտը, այդ դուք ասում եք ժողովրդի կողմից Ռոմը ընտրված մի էլիտա է եկել։ Ես կճշտեի, այն նորությունը դա է, որ ժողովուրդն է եկել լցվել։ Ոչ մի բան ընտրված չկա։ Հասկանում եք, հեռացել է այս մի բևեռը ուզուրպատորների։ Ուղղակի ժողովուրդը եկել տեղերից զբաղեցրել է։ Նա գոյություն չունի կազմակերպված ուժ, որ ասենք, այդ ընտրությունները, որոնք որ կան, իրենք շատ բարդ են։ Ազատ ընտրությունների հետ մենք ծանոթ չենք։ Այս երկիրը շատերը չեն հասկանում ինչ է նշանակում ազատ ընտրություն։ Բայց մենք արդեն տեսեք մի քանի ընտրություն եղել է, նորել Աբովյանում, չէ՞, տեղական ինքնակառավարման մարմինների։ Եվ մարդիկ տեսել են, որ այս մեխանիզմը շատ դաժան մեխանիզմ է։ Ինչ առումով դաժան։ Նրանով, որ դուք երբևէ չեք կարող իմանալ արդյունքում ինչ եք ունենալու։ Ազատ են, հասկանում եք։ Անկախատեսելիության գործոնն է, այսինքն առաջ քաշվել։ Այդ դա եղել է առաջին ընտրություններում, չէ՞, երբ որ Երևանի քաղաքապետներ են ընտրում, հետո պարլամենտն է ընտրում, հետո նույն մարդիկ տեսեք լրիվ ուրիշ ձևով իրենց բաղում ուրիշ ընտրություններում մենք դա էլ կտեսնենք, էլի։ Ես ինչու եմ ուզում ասել, որ այն իրականությունը, որը ստեղծվել է, նախադեպ չունի։ Դա շատ չունի Հայաստանում, ոչ միտեղ։ Այդ երկու հեղափոխությունների մասին, որ ես խոսել եմ, շատ կարևոր մի բան ընդգծեմ։ Ամենաէական հարցը լուծվել է շատ պարզ։ Ցանկացած հեղափոխության էական հարցերից մեկը առաջնայինը դա սեփականության խնդիրն է։ Այնտեղում, թե բուրժուա դեմոկրատականում, թե սոցիալիստականում, այդ հարցերը շատ պարզ են լուծվել։ Գալիս էր մի խավ, ժողովրդի ճնշման, վերացնում էր մյուս խավին։ Ես սեփականությունը հափշտակում էր։ Եվ հետո նոր կարգ էր ստեղծում, նոր պետական կարգ, չէ՞, դրա համար ասում են հեղափոխություն։ Սոցիալիստականում նույնն է, չէ՞, եկել են, հափշտակել են, կոտորել են, բանտեր են նետել, պատերազմ են հայտարարել, սեփականությունը պետականացրել են, ասեք, ֆունդամենտալ հարցը լուծվել է։ Երբ որ լուծվել է, հետո այդ ամեն ինչը օրինականացվում է։ Բայց հիմա ինչ է կատարվել։ Լիակատար դուրս են մղվել կապիտալի տերերը, բայց կապիտալին ոչ ոք ձեռ չի տվել։ Այս սա է, որ աննախադեպ է։ Երևույթ, որը մարդկությունը չի տեսել, այսինքն տեր տիրականները տնտեսական դաշտի, ֆինանսական դաշտի զրկված են, թե գրեթե զրկված են, թե տենդենց է գնում զրկվելու, չէ՞, մնացել է մի օլիգարխ։ Բայց ներողություն, վերջին շրջանի հեղափոխությունները, վերջին շրջանի ասելով, եթե օրինակ Հանթինգտոնի 3 այդ ժողովրդավարեցման 3 ալիքներն ենք դիտարկում, երրորդ ալիքի 74 թվականից սկսած հեղափոխությունները
իրենք կարծես թե նման են հենց մեր այս քաղաքական փոփոխություններին, որտեղ այնտեղ էլ ըստ էության տնտեսական կարգը չի փոխվում այդ հեղափոխությունների ժամանակ եւ փոխվում է քաղաքական ռեժիմը։ Գիտեք ինչն էր հեշտ։ Նորից ընտրական մեխանիզմ է։ Խնդիր կար, չէ՞, ինչ անես սեփականության հետ։ Եղել է պետական։ Եթե պետական է սեփականությունը, շատ հեշտ է։ Պրիվատիզացիա է գնում։ Ինքը բնական իր չափանիշը տալիս է, ոնց վերաբերվես, շատ հեշտ էր։ Այստեղ այդպես չի, հասկանում եք ոնց է։ Այն որ ասում են, չէ, մենք օլիգարխ չունենք։ Օլիգարխները դառել են ոչ օլիգարխ։ Նրանց առաջարկվել է բիզնեսմեն։ Ինչ-ինչ պայմաններով, չէ, որ գողացածի մի մասը պետք է բերեք։ Նման բաներ չի եղել։ Այստեղ է որ անհասկանալ է ոնց անել։ Գիտեք, երբ որ հապշտակում էին, դա մի խնդիր էր լուծում։ Հանրությունը համաձայնություն էր տալիս։ Այ հիմա է վիճակ, երբ որ հանրությունը չի ճանաչում այդ սեփականությունը, ասում են ոչ, նստացրեք բանտ, դատեք, վերցրեք, բայց եթե սեփականությունը չի ճանաչվում, ժողովրդի կողմից շատ դժվար է այս հարցը լուծել։ Որևէ հեղափոխություններում չի եղել sense խնդիր։ Բնական ձևով sense կամ նենց լուծվում էր։ Այս է հարցը, որը չի լուծվել այստեղ։ Եվ ընդամենը ոնց որ այստեղ է համաձայնը մի ժողովրդի կողմից ընտրած անձնավորության վարչապետի անձնական կամքի հիման վրա է, որ ինչ-որ կարգապահվում, հասկանում եք։ Ես ուզում եի այդ հարցը տալ, մենք ստեղծել ենք արդյոք ժողովրդավարական ինստիտուտներ, թե ամեն ինչ դեռևս կախված է կառավարող ուժի եւ նրա ղեկավարի քաղաքական կամքից։ Առաջինը, եթե պարզ խոսենք, պիտի հստակեցնենք սա, կառավարող ուժ չկա։ Կառավարող ստեղծելը շատ դժվար բան է։ Այս օրերին ես տեսնում եմ, որ փորձում են ստեղծել։ Ես շատ եմ կասկածում, որ կարողանան ստեղծեն, որովհետեւ սա իսկապես ժողովրդական հեղափոխություն է։ Սա կա ժողովուրդ եւ իր կողմից ընտրած մի անձ։ Ժողովուրդը ոչ մեկին չի ճանաչում։ Բացարձակ։ Իմ քայլը։ Իմ քայլին էլ չի ճանաչում։ Եթե հիմա վարչապետը ասի գոյություն չունի իմ քայլ, բոլորը մոռանալու են դրա մասին։ Տեսնեք ոնց է։ Մենք կգանք կխոսենք, ես մի քիչ ավելի ուշ կասեմ դրա մասին, բայց այդպիսի վիճակ է, վակուում, քաղաքական վակուում, կա ժողովուրդ, կա ընտրված մի անձ եւ կա քաղաքական լիակատար վակուում։ Քաղաքականից եմ դեռ խոսում։ Ինստիտուտներին արդեն պետք է մոտենանք։ Հիմա գոյություն չունի որևէ բան զսպող, որևէ բան, որը ժողովրդի ու վարչապետի միջև է։ Այս է վիճակը, որ իսկապես բերում է դրան, որ մի մարդու կամքից է կախված։ Թե վտանգներն են մի մարդուց գալիս, թե հույսերն են կապում մեկի հետ, ու կապ չունի ովքեր։ Այս բարդ վիճակում մենք արդեն երբ որ խոսում ենք, բա կլինի, կգործի երկարատև ընտրական մեխանիզմը ազատ, թե չի գործի, մի մարդու կամքից է կախված։ Այդ մարդը որոշել է որ պիտի։ Երկրորդը մամուլ է ազատությունը, լիակատար ազատություն։ Եվ աշխարհում շատ քիչ երկրներ կա, մինչև որ պիշություն անգամ։ Բայց էլի մի մարդու կամքի վրա է դրած։ Ոնց ինստիտուցիոնալիզացնել է ամեն ինչը, չէ՞։ Հիմա էլ արդեն դրվել է դատական համակարգի խնդիրը, արդեն դրվել է բուն ինստիտուտ ստեղծելու մի խնդիր։ Ստեղծվելու է, թե չի ստեղծվելու։ Չէ՞ որ ես ասում եմ, որ չի եղել։ Այ հենց դա երևի թե հարցերի հարցն է։ Իհարկե։ Եվ տարբեր ձևաչափերով, տարբեր քննարկումներ են տեղի ունենում այս առումով, նաև կա բավականին լուրջ գրականություն, բայց գիտեք, իմ կարծիքով այդ ամենում այդպես հստակություն չկա եւ ավելի շատ հարցեր են առաջանում, քան պատասխաններ ենք մենք ստանում, որովհետեւ հասկանալի չէ, թե օրինակ ովքեր պետք է այդ ինստիտուտները ստեղծեն։ Ընդհանրապես այդ ինստիտուտները, որ մենք ասում ենք, դրանք ինչպես պետք է լինի, որ իրականում ինստիտուտներ լինեն, այսինքն ժամանակի գործոնը որևէ էական ազդեցություն չունենա, կամ մարդկային գործոնը որևէ էական ազդեցություն չունենա։ Եվ ըստ էության հիմա իսկապես եթե հիշեք, վարչապետը բազմիցս նշել է, որ քանի դեռ ինքը վարչապետ է, ընտրությունները չեն կեղծվելու, օրինակ։ Հիմա այստեղ հարց է առաջանում, չէ՞։ Իսկ երբ որ դուք չլինեք վարչապետ,
ընտրությունները ինչ է, էլի կեղծվելու են, ինչ երաշխիք պետք է մենք ունենանք, եւ բնականաբար բոլորն ուզում են այդ երաշխիքը ստանալ, որպեսզի ընտրությունները այլևս չկեղծվեն։ Մյուս կողմից հիմա շատ ասվում է նաեւ, որ այս ամեն ինչը անդառնալի է, այն ինչ որ կոչվում է հեղափոխություն, չէ՞։ Բայց եթե մենք ասում ենք, որ քաղաքական կոնկրետ անձի կամքից է կախված այս ամեն ինչը, այդ դեպքում ինչպես է անդառնալի։ Պիտի բերենք ուրիշ օրինակներ եւ ընդհանրապես տեսնենք ոնց կարելի է հարցի պատասխանը ստանալ։ Ես կարծում եմ ամեն ինչ գիտակցության մեջ է։ Այդ ինստիտուտները գիտակցության մեջ են ստեղծվում։ Նայեք, նոր հանրության մեջ հանրությունը եթե որևէ բանի նշանակություն չի տալիս, այդ բանը չի կայանա երբեք։ Հանրություն ասելով նկատի ունեք բոլոր քաղաքացիներին, ինչ որ շերտ, մեծամասնություն։ Չէ, մեծամասնության մասին է։ Տեսեք ինչ է կատարվել այս օրերին բանում Մոլդավիայում։ Երկիշխանություն։ Այսինքն էլի եղել է մեր նման մի վիճակ, օլիգարխիկ էլի ինչ որ մի խումբ, կուր եւ ժողովրդի ճնշմամբ ընտրություններ են կատարվել, հանկարծակի ձեռից տվել են։ Օլիգարխան ձեռից տվել է պարլամենտը։ Եվ բայց մնացած իրանց ձեռքին է, չէ, կառավարությունը իրանց ձեռքին է, Սահմանադրական դատարանը իրանց ձեռքին է, եւ շատ հանգիստ Սահմանադրական դատարանը, պարլամենտը, նոր կառավարությունը անօրինական է, հակասահմանադրական է որակել, նախագահային հեռացրել, ինքը նշանակել պետության գլուխ եւ ստեղծվել է մի վիճակ, որ մարդիկ արդեն չգիտեին էս ինչ է։ Մի քանի օրում Սահմանադրական դատարանը հանձնվեց։ Նայեք օրինական ճանաչեց այս ամեն ինչի նորը, օլիգարխիան նստեց իրենց այդ պստիկ ջետերը, բոլորը փախան երկրից։ Ինչա։ Գիտակցությունը ով պիտի որոշեր, եթե այդպիսի վիճակ է ստեղծվել, եթե պետական ապարատում ճգնաժամ է, չէ, իրավական, լիակատար ժողովուրդը, ժողովուրդը ոնց որոշի, ոստիկանությունը տենց է որոշելու։ Ոստիկանությունը որոշի, օլիգարխիան փախչելու է։ Ես դրա համար ասում եմ, երբ որ մենք ինստիտուտներից խոսում ենք, օրինակ ազատ խոսքի խնդիրը, եթե այդ ազատ խոսքը ֆունդամենտալ բան հանրության համար որևէ մեկը էլ չի կարող ճնշի, որևէ մեկը, դա չի ստացվելու, փորձի ճնշի, փլուզվելու է իր իշխանությունը։ Նույնը դատական համակարգն է, դատական համակարգը շատ լուրջ խնդիր է եւ ընդհանրապես երբ որ մենք փորձին դիմում ենք աշխարհի, հենց դատական համակարգի կայացումն էր պետության կայացումը։ Ասենք վերադառնանք Միացյալ Նահանգների ստեղծումը, այդ երկիրը ընդհանրապես ստեղծվել է դատարաններից։ Սկզբից, հասկանում եք այդ շետակիրը, ասենք սահմանադրությունը ձևական կար, ընդունել են, երկիրը չկար։ Բոլոր տարածքներին, եթե լավ ուսումնասիրում ես, շատ հետաքրքիր դա։ Բոլոր տարածքների առաջ խնդիր են դրել, եթե դուք ուզում եք լինեք այս պետության մաս, դուք պիտի ձեր տարածքում ստեղծեք ազատ դատարան։ Ու ժողովուրդը ճանաչի, եթե ժողովուրդը ճանաչի ձեր որոշումները, դուք ստանալու եք շտատի ստատուս, մտնեք այս պետությունը։ Տեսեք ոնց է կառուցվել։ Այսինքն լրջացրել են այն աստիճանի, որ դառել է կյանքի հարց բոլորի համար։ Այդ ինչը դառնա կյանքի հարց մեզ համար, հասկանում եք, դա էլ ինստիտուտ ստեղծվելու է, ինստիտուտ է ստեղծվելու։ Դա հնարավոր չի որևէ ուրիշ ձևով։ Եթե մարդիկ տարբեր են, ընտրությունները կեղծվում են, թե ոչ, երբեք ոչ մի գարանտիա չի ստեղծվելու դրա մեջ։ Այդ դեպքում մենք ինչպես պետք է իմանանք, որ հասարակության համար սա շատ կարևոր բան է եւ որ իսկապես հասարակությունը իր կամքը արտահայտում է։ Տեսեք, մենք ներողություն վերջի օրինակ ընտրությունները դիտարկենք, տեղի են ունենում իսկապես այնպիսի ընտրություններ, որոնց նկատմամբ կա վստահություն այն առումով, որ իշխանությունները չեն կեղծում, որ ստեղծվել են հավասար պայմաններ կարծես թե մրցակցության համար եւ ընդունում են արդյունքները, հա, այնպիսի իրավիճակ է ստեղծվում, այնպիսի մթնոլորտ, այնպիսի պատկեր, որ վստահություն է ներշնչում մարդկանց եւ մարդիկ ընդունում են, հա, ընտրությունների արդյունքները, անկախ նրանից, թե ով է հաղթել, ով պարտվել։ Բայց
ընտրությունների, օրինակ վերջի Աբովյանի ընտրությունները ինչ ցույց տվեցին։ Մի կողմից ասվում է, որ սա ժողովրդավարության հաղթանակ է, հաշվի առնելով հենց այս իմ կողմից նշած հանգամանքները, բայց մյուս կողմից էլ հենց նույն իշխող կուսակցության շատ ներկայացուցիչներ ասում են, որ փաստորեն ինչ որ, չգիտեմ, քրեա օլիգարխիկ խմբավորմանը մարդիկ փաստորեն ձայն տվեցին, այսինքն հակա իրավական ինչ որ խմբավորումներ հաղթեցին։ Հիմա սա ժողովրդի ընտրությունն է, եթե ազատ ընտրությունն է, նշանակում է փաստորեն ժողովուրդը իր ընտրությունը այդպես է կատարել։ Հիմա սա ինչ է նշանակում։ Նշանակում է արդյոք, որ այդ ժողովուրդը կարող է այդ ինստիտուտները ժողովրդավարական ստեղծել։ Շատ էական խնդիրներ են, տեսեք, տեղական ինքնակառավարման մարմիններում մենք առաջի անգամ չի որ նման արդյունք եք տեսնում։ Գաղափանի ընտրությունները եւ նաեւ ժողովրդի վերաբերմունքից ինչ խնդիր էր ընտրողների առաջ։ Այդ նույն մարդիկ, ովքեր որ Աբովյանում ընտրել են պարլամենտը մի ձևով, այստեղ ուրիշ ձևով են ընտրում։ Համոզված եմ կապանում է։ Նայած մարդիկ ինչ խնդիր ունեն այդ ընտրություններում։ Վաղն էլ կարող է համապետական ընտրություններ լինի, այդ նույն մարդիկ, որոնք տվել են կլանին, օլիգարխիկ, տան լրիվ ուրիշներին։ Սա շատ էական է հիմիկվանից հասկանալու։ Եվ երկրորդը, որը ավելի էական է, երբ որ մենք ինստիտուտներից ենք խոսում, ով իրավունք ունի մասնակցել ընտրություններում, այստեղից է սկսում ամեն ինչ։ Եթե դուք թույլատրել եք, վաղը դուք կարող եք մի ֆաշիստական խմբավորման էլ թույլատրեք։ Ժողովուրդը որպես խնդիր կարող է տեսնի, որ ավելի լավ է սրանց հետ չկռվենք, ձայն տակ, որ վաղը մեզ չվնասեն։ Տեսնում եք, այսինքն մենք գալիս ենք երկրորդ ամենաֆունդամենտալ խնդրին, ով իրավունք ունի մասնակցի։ Կուսակցությունների մասին օրենքին, չէ, մի տարի է խոսվում է, միջև էլ մարդիկ չեն հասկանում դրա իմաստը որն է։ Գուցե չի մանրամասնեցվում, դրա համար չեն հասկանում։ Թե կոնկրետ ինչ պետք է փոխել, ինչն է խնդրահարույց այդ հին օրենքի մեջ։ Հին օրենքով ցանկացած խումբ կարող է ներկայացնել որպես կուսակցություն ու մասնակցի ընտրություններում։ Բայց ինչ որ չափանիշներ կան։ Չափանիշներ չկա։ Որևէ չափանիշ չկա։ Այսօրվա օրենքում անգամ նշված չի ինչն է կոչվում կուսակցություն։ Կուսակցության մասին օրենքում գրած չի, որ եթե 100 կամ 10 խմբավորում կա, դրանցից այս 3-ն են կուսակցության ստատուս ունենում։ Մնացածը իրավունք չունեն կուսակցություն ունեն։ Անգամ դա չկա։ Դրա համար ցանկացած խումբ հավաքվում են, փող ունեն, դնում են ու իրավունք են ստանում մասնակցել ընտրություններում, ժողովրդի քվեյով գնալ պետական կառավարման համակարգ դուք հասկանում եք, ով ուզում է այստեղ ժողովրդից ինչ եք ուզում։ Այդ խնդիրը այսպես է լուծվում։ Սկզբից ստեղծվում են կուսակցություններ, որոնք համապատասխանում են, այո, պիտի օրենքում լինի, որ սա կուսակցություն է, սա կուսակցություն չի, իհարկե չի գրանցվում։ Երկրորդը մասնակցելու պատասխանատվության խնդիրը, շատ թանկ բան է, չէ, երբ որ դուք իրավունք եք ստանում, չէ, ես ու դու չեք կարող մասնակցել, որտեղ կուսակցություն չեք։ Կողքի մարդիկ պիտի ապացուցեն իրանք ինչ պատասխանատվություն են վերցրել հանրության առաջ, որ իրավունք են ստացել, այդ դա պիտի օրենքում նենց գրած լինի, որ որևէ մեկը չմեկնաբանի, մեկնաբանելու տեղ չունի։ Երկրորդը, որևէ հնարավորություն չկա Հայաստանում լիակատար կուսակցություն ստեղծել։ Ինչի համար, որովհետև լուծված չեն ֆինանսական խնդիրները։ Ոչ ոք չի կարող, բացի ինչ-որ մեծահարուստներից կամ ստվերային մեծահարուստներից փող ստացողները չեն կարող կուսակցություն ստեղծել։ Գրված չի, որ եթե դուք պահանջում եք 10 կամ 15 գրասենյակ կուսակցությունից, դուք գրել եք ֆինանսավորումը որտեղից է գալու։ Տեսնում եք ինչ է։ Կարծեմ մի քանի աղբյուրներ կան նշված։ Անդամավճարների միջոցով, նվիրատվությունների, չէ՞։ Սա գրած, դա գրել է հին քրեոլիգարխիկ ռեժիմը։ Հստակություն չկա, թե մեկնաբանման լայն մեկնաբանման հարց կա։ Չեք կարող փող ստանալ։ Այդ օրենքը նենց են գրել, որ որևէ կուսակցություն բացի այդ ակումբից օլիգարխիկ չկարողանա կայանա։ Դուք չեք կարող ոչ մի ֆինանս գտնել։ Սա պետք է ուսումնասիրել, հասկանալու համար։ Օրենսդրությունը, գիտեք ոնց է, հին օրենսդրության հետ հույսեր կապողները, ու եթե միամիտներ կա, որ ուզում են օգտագործեն դա, հետո տեսնելու են գլուխները ոնց է ջարդվելու։ Իսկ չէ՞ որ հիմա խոսում են խցկեր, այդ դուրս միտքը անընդհատ մեջն է։ Մարդիկ կարծում են, թե այդ հին օրենսդրությամբ դուք կարող եք նոր ինստիտուտներ ստեղծել։
Այդպիսի բան չկա, այքանի որ լավ ուսումնասիրություններ չեն եղել ստե, դրա համար էլ մարդիկ չեն հասկանում էությունը եւ այսպես կարող են տար խմբավորումներ, այս հոկտեմբերին ալնելու, մենք կարող ենք ունենալ 30-40 կլանի կամ 100 կլանի հաղթանակ այս ընտրություններում։ Բայց նախքին այդ օրենսդրությունը ամեն դեպքում ստացել է օրինակ Վենետիկի հանձնաժողովի ինչ որ դրական եզրակացություն, հա, այսինքն այնպես չի, որ օրենսդրությունը ամբողջությամբ այդպես հակաժողովրդավարական կամ հակասահմանադրական է եղել եւ դա հիմք է տալիս շատերին մտածելու, որ ուրեմն կարելի է նաեւ այդ օրենսդրությունը օգտագործել այսօր նոր իրավիճակ ստեղծելու համար, չգիտեմ, ընտրություններ կազմակերպել եւ այլն։ Ասում եմ, փաստի առաջ ասում է քրեական խմբավորումը, կլանը, օլիգարխիկ, հանգիստ գալիս տեր է կաղնում։ Հիմա եթե Հայաստանում քանի համայնք է, բոլոր համայնքներում տեր կաղնեն։ Չի ստացվելու, որ դուք հեղափոխությունը հանձնել եք ուրիշներին։ Տեսեք, ո՞նց է։ Այդ մարդիկ պիտի իրավունք չունենան։ Ոնց կարող է ընտրություններ կեղծած կուսակցությունը հանգիստ նոր իրավիճակում մասնակցի ընտրություններում։ Սենց բաների մասին է պետք իսկապես շատ հետաքրքիր հարց է եւ նաեւ որոշ երկրների օրինակ փորձը ինչ է ցույց տալիս, որ շատ կուսակցություններ ուղղակի չեն գրանցվում եւ նրանց չի թույլատրվում մասնակցել ընտրությունների միայն հենց իրենց կանոնադրության հիման վրա եւ հռչակած գաղափարների։ Օրինակ Գերմանիայում առնվազն երկու կուսակցություն, մեկը նացիոնալ-սոցիալիստական բնույթի, հա, ֆաշիստական բնույթի, երկրորդը պես ծայրահեղ կոմունիստական բնույթի կուսակցություններ եւ երկուսն էլ դատարանի որոշմամբ այսպես դուրս են մղվել քաղաքական համակարգից, որովհետեւ ասվել է, որ նրանք այնպիսի նպատակներ են առաջ քաշում, այնպիսի արժեքներ են առաջ քաշում, որոնք դեմ են ժողովրդավարական քաղաքական համակարգին, եւ եթե նրանք գան իշխանության, նրանք վերացնելու են այդ ժողովրդավարական համակարգը, դրա համար չի կարելի նրանց թույլ տալ։ Չէ՞ գրած, բայց ինչ եմ ասում, այդ օրենքը հենց դա պիտի լինի, ով իրավունք ունի, չէ՞, մեկը միլիարդներ ունի, մեկն էլ կարող է ընդհանրապես ենթադրենք 10 միլիոն դրամ հավաքի մասնակցի ընտրություններում։ Հիմա ո՞նց անենք, որ հավասար լինի։ Գրված է մաքսիմումը։ Կապ չունի, դու կարող ես միլիարդ դոլար ունես, բայց ենթադրեք դու 100 միլիոնից ավել իրավունք չունես ծախսել։ Ֆիքսվել է մի հատ, ընտրությունում մասնակցում ես, թույլ են տվել, ֆիքսվել է, որ մի դոլար ավել ես ծախսել կամ մի դրամ, հանում ես բանից, այս դիսցիպլինայի միջոցով է, այսինքն ավելի հստակ բնական է մանավանդ մեր հանրության մեջ, որը շատ խորը կլանային է դեռ, հա, այսինքն պիտի շատ խիստ լինի դրված, որ կուսակցությունները հասկանան, որ մի ավելորդ քայլ չանեն, այսինքն իրան չտվա, թե այդ թաքուն վերցնենք, այսքան փող էլ ծախսենք, բան կանենք։ Ծախսել ես, դուրս ես մնում ընտրություններից։ Այնուամենայնիվ, եթե դիտարկենք միայն ժողովրդի ընտրության այդ ֆենոմենը, տեսեք, մարդիկ կային, որ ասում էին, օրինակ, չգիտեմ, մենք թույլ չենք տա, որ գործ տվողների այդ ինստիտուտը ամրապնդվի մեր քաղաքում։ Մարդիկ լսում էին դա, մարդիկ գիտեին, որ փաստորեն այն քաղաքական ուժը, որը նման բան է հայտարարում, կամ այն տեխնացուն ավելի շուտ, այն տեխնացուն, որի թիմակիցները այդպիսի բան են հայտարարում, չէ՞, իրենք հիմա փաստորեն ինչ են անում, մասնակցում են ընտրությունների եւ հավակնում են ստանալ նրանց ձայները եւ մարդկանցից շատերը փաստորեն, ինչպես ընտրությունը ցույց տվեց, ընտրությունների արդյունքները ցույց տվեցին, գնացին եւ քվեարկեցին այնուամենայնիվ այդ տեսակ մտածողություն ունեցող, այդ տեսակ հակաիրավական, հակասահմանադրական գաղափարախոսություն առաջ քաշող անձին կամ նրա թիմին։ Այո։ Հիմա դա այնուամենայնիվ փաստորեն մարդկանց ընտրությունն է։ Չեք կարծում, որ իրավական գիտակցություն ունեցող մարդիկ միայն արդեն իսկ այդպիսի հայտարարության համար չէին գնա եւ չէին քվեարկի ամենա, չգիտեմ, լավ բաները խոստացող ինչ որ մարդուն, բայց քվեարկեցին։ Երկար, գիտեք, դա արդեն իրենք մանավանդ այդ կլաները շատ լավ են ճանաչում ժողովրդին, չէ՞։ Ժողովրդից ծնված, որ ասում են ժողովրդից ծնված են, այդ մանիպուլյացիաները երկար տարիներ անընդհատ գոյությունն էին։
կա բաներ ասում ես մարդկանց վրա չի ազդում, բայց դից մի բան ես ասում հանկարծակ վարպետորեն դա օգտագործվելու են։ Դրա համար եմ ասում օգտագործողների մուտքը ընտրություն ավելի գիտակից ձևով պիտի փակես, ուրիշ ձև չկա։ Մարդ, որ մի խոսք է ասել, չէ՞, երբ խոսքի ազատությունը լիակատար է, ամեն խոսքի համար մարդ պիտի պատասխան տա։ Այս դրա մասին էլ է հիմա խոսվում։ Շատերը ասում են, այս ինչ վտանգավոր բաներ է, այս ինչ է, չէ՞։ Դե ասում են, լավ, տղա է, էլ ասելա, քարը խցկենք, ցած կանենք, չգիտեմ, ինչ էս բաներ, հա, խոսքը էլ է ասելա։ Հասկանում ես, այ միջև մեր մոտ այս մտածողությունը լինի, որ մարդ կարող է ցանկացած բան ասի, դա ոչ մի բան չի նշանակում, այս ամեն ինչը շարունակվելու է։ Բայց եթե մարդիկ մի թռած խոսքի համար պատասխան տան, այդ ժամանակ շատ հանգիստ մտնոլորտ է ստեղծելու, որևէ մեկ իրեն թույլ չի տա նման բան։ Սա այլ լրջագույն հարցերի մեկն է, որին դեռ ես կարծում եմ լուրջ չեն վերաբերվում։ Այսինքն խոսքի ազատությունը, չգիտեմ ինչ են հասկանում, այն ժամանակ, երբ որ կայացած պետություններում մենք գիտենք ինչ է նշանակում ընդամենը մի բան, եթե ասենք պետական պաշտոնյան ստել է ժողովրդի առաջ, ստել է, ապացուցում են մարդը բան տանուստում զրկվում է ամեն ինչից, հասկանում եք ոնց է։ Տեսեք ինչ վերաբերմունք է։ Դրա համար ես ասում եմ ամեն ինչի հիմքում դա գիտակցության փոփոխությունն է, որ հարցեր են ձեզ համար կարևոր, համընդհանուր, որ հարցեր են կարևոր։ Գնում եք, որ այստեղ քաղաքացիական գիտակցության պակասի խնդիր կա։ Այլապես մարդիկ չէին քվեարկի։ Այդպես, ինչպես քվեարկեցին։ Խոսքը մարդիկ նշանակություն չեն տալիս։ Բայց փաստորեն մենք ոչ թե պետք է սպասենք, որպեսզի այդ բոլորի կամ բացարձակ մեծամասնության գիտակցությունը փոխվի, մարդիկ զարգանան, բարձր տենց, չգիտեմ, գիտելիքներ եւ մշակույթ ունենան, այլ պետք է փորձել խաղի կանոնները այնպես փոխել, որպեսզի հնարավորություն չլինի օգտագործել տգիտությունը, եթե կուզեք, հա, կամ ցածր քաղաքացիական գիտակցությունը։ Գիտեք ոնց է, հիմա արդեն մենք կարող ենք դրա մասին խոսել, մենք չենք կարող մինչ հեղափոխությունը ընդհանրապես նման հարցեր քննարկել։ Ինչի համար, որովհետև հենց հակաուժերն էին, հակաարժեք ունեցողներն էին։ Բայց հիմա, երբ որ գալիս են նորերը, ասում են մենք նոր ձևով ենք նայում, այս ամեն ինչը խաղի կանոնները ձևավորելով է պետք։ Նման բաներ եղել են տարբեր երկրներում, Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, երբ որ ուղղակի իսկ այդ որ ասում են խիրուրգիա ենք անում։ Այո, խիրուրգիա են անում տարբեր ոլորտներում, որ մարդիկ լուրջ վերաբերվեն ինչ-ինչ բաների, որոնց միջ այդ լուրջ չեն վերաբերվում, ուրիշ բաների են լուրջ, բայց կյանքով ստիպում են, որ շատ լուրջ վերաբերվես այս ամեն ինչին։ Այսօրվա իշխանությունները ունեն այդ շանսը անելու, եւ ոչ թե մի մարդու բանով, մի անձով, այլ ընդհանրապես ինստիտուցիոնալ ձևով։ Ես տեսել եմ, եղել են տարբեր բաներ, որոնց վրա կարելի է մեծ հուշադրություն ցուցաբերել բոլորին, որ սա անընդունելի է, որ նման բաները դաժանորեն պատժվելու են, հասկանում եք։ Այդ ժամանակ ամբողջ հանրությունը կհետևի։ Որտե միջև չի նշան։ Հիմա նայեք, էլի են չէ բաներ կատարում։ Այն արդեն ամենտեղ գրում են մեծահարուստները, գալիս են ասում են այսքան միլիարդերը գողացել եք, բռնվել եք, կտանք, բայց մեր ձեռ մի տվեք։ Վեճ է գնում դրա շուրջ։ Ես էլ եմ կարծում դա շատ լուրջ խնդիր է։ Պետության ժողովրդի փողերը գողացած մարդիկ։ Եթե վերադարձնում են իրենց կաշին փրկելու համար, չէ՞։ Մի մասն էլ փախչում ուրիշ պետություններ է գնում, բան ուզում չէ, ապաստան ուզում ես ինչ, այս խնդիրը ոնց պիտի լուծվի։ Ճիշտն ու սխալը այս հարցում որն է։ Եթե դա չի անում կառավարությունը, ցույց տալիս հանրությանը, որ տեսեք, այսա ճիշտ կլինի։ Այլ անում է, չգիտեմ, նենց էլի, դե փողերը բերում են էլի, հա, դե բերում են էլի, նա բերում են։ Հստակ կոնցեպցիա է պետք։ Իհարկե պիտի նպատակ լինի այդ բերելուն, չէ։ Վաղը մեկն էլ ասել որ շատ կներեք, իսկ դա չի հետաքրում բերել են, ինչ չի հասել։ Գողացել են իզնից, բայց բերել են հանձնել ձեզ։ Հետո ինչ։ Այսա կոնցեպտուալ մոտեցումը նման հարցերի, այն էլ ասում եմ, այս աննախադեպ վիճակի, որ մարդկությունը քիչ է տեսել։ Այս հարցերը, եթե չմշակվեն, չներկայացնեն, կարող է շատ վատ ուղղության տանեն, շատ վատ։ Եթե ամփոփենք մեր զրույցի այս մասը,
Արդյոք դուք գտնում եք այնուամենայնիվ, որ տեղի է ունեցել հեղափոխություն։ Հեղափոխությունը մարդիկ գիտեք, որը երբ էլի այդ հին չափանիշներով ասում են ուր է հռչակագիրը, ուր է այսինչը, ուր է այնինչը, ոչ մի հռչակագիր չկա։ Երբ որ ես ասում եմ, որ սա անընդունելի համակարգ է, ես այս համակարգը դեմոնտաժում եմ, որ օրենքի գերակայություն դնեմ, վերջ, գաղափարն է դրած մեջ։ Երկրորդ նախադասություն պետք չի։ Պարզ ասված է, չէ՞, համակարգ ենք փոխում։ Հիմա դու կարող ես մի մասը անես, չէ՞, դեմոնտաժը։ Բայց դե կարող են ասել, բայց չփոխել։ Այդտեղից է գալիս, եթե դու դեմոնտաժ ես արել, բայց չես կառուցել։ Այդ ժամանակ ես չգիտեմ սա ինչ է։ Սա նշանակում է կեսից փոշմանել ես, նշանակում է բան չես հասկացել։ Իմիջիալից շատ բաներ այդպես էլ կան։ Ես ինչու եմ ասում, որ ժողովուրդն է եկել մտել տեղ։ Քաղաքական ուժ չկար, որովհետեւ երբ որ հեղափոխությունը սկսում էր, դու էլ ես լսել, ես էլ եմ լսել, բազմաթիվ տեղից լսել եք, որ առաջարկները կային, հետ հեղափոխական իրավական կարգավորման առաջարկները հետը գալիս էին։ Տեսեք, բայց մի տարի անցավ, այդ 5 կետից մեկը կարծես թե նշмарվեց դատական համակարգի։ Ասում եք ինչ է դա քիլ բանա։ Այսինքն չի գիտակցվում անգամ։ Եթե սա չի գիտակցվում, արդեն պետք է տեսնել օբյեկտիվորեն այս վիճակը ուր կարող է տանի։ Ուր ասեք կարող է տանի։ Սա կարող է տանի դեգրադացիայի։ Մենք տեսել ենք նման բան 90-ական թվականներին արդեն, երբ որ էլի կոմունիստական կուսակցությունը վերացվել է, էլի հեղափոխություն է եղել, եկել է մի ուժ, չէ, որը պիտի նորը կառուցեր։ Այդ նորը չի կառուցվել, այդ ուժը դեգրադացվել է, տեսեք, բերել է հետո ի վերջո օլիգարխիզացիայի երկրի։ Հիմա նույնն է, եթե մի մասը ծրագրի արվում է, երկրորդ մասը չի արվում, արդեն պիտի տեսնես ուր է գնում այդ դեգրադացիան։ Կամ վերադառնում է հնեին, չէ՞։ Ну, բնական է անհնարին է դա, որտեղ ժամանակները հետ չեն, էլի օլիգարխիան կարող էր 20 տարի առաջ ստեղծվել, ոչ թե հիմա ուրիշ վիճակա, բայց մի ուրիշ դեգրադացիա է գնում։ Կամ գիտեք, վերում է անկառավարելի վիճակների, կամ վերում է ռազմական հեղաշրջման, մենք լիք անընդհատ տեսնում ենք։ Դրա մասին հարց տալ, կա արդյոք ռևանշի հավանականություն եւ արդյոք մենք խոսում ենք ավտորիտար ռևանշի մասին եւ մինչեւ այդ հարցին անդրադառնալը ես կառաջարկեի այնուամենայնիվ որ հետեւյալը ճշտեինք փաստացի դուք ասում եք որ ավտորիտար քաղաքական ռեժիմը կամ այն քրեա օլիգարխիկ քաղաքական ռեժիմը որ կար այն դեմոնտաժվել է այսինքն հեղափոխությունը այն առումով է տեղի ունեցել, որ այդ հին համակարգը այլևս չկա։ Հիմա, բայց դրա փոխարեն ճիշտ եմ ես հասկացել ձեզ, որ դուք ասում եք, որ դեռևս այդ ժողովրդավարական, ազատական, քաղաքական համակարգը չի ձևավորվել։ Որովհետև չի կարող անգամ եթե ինչ-որ ինստիտուտներ աշխատում են, գարանտիան չի կարող մի անձ լինի։ Դա դեմոկրատական կարգ չի։ Բայց քանի որ գարանտիա մի անձ է, կապ չունի, դա այդտեղ չի։ Ոնց պիտի դա ստեղծվի, որ ինքը արդեն ավտոմատի պես աշխատի, այդ դա պիտի մենք տեսնենք։ Եվ ես գտնում եմ, որ թե կառավարությունը չգիտի դա, չի էլ կարող իմանալ, այս նոր վիճակում ոնց դա անել, տենց կադրային պոտենցիալ էլ չկա։ Բայց ավելի վտանգավորը դա է, որ ես շատ քիչ եմ լսում հանրությունից նման բաներ։ Հանրությունում էլ չկան մարդիկ, որոնք գիտեն ձևը, որ այս հենց կարելի է անել։ Տեսեք, ինչ բարդ է։ Այսինքն մենք իսկապես ռուսները ասում են պերվապրախոցը, այս վիճակում մենք ենք, հետևից արդեն գալիս է Ուկրաինան։ Կարող է առաջ անցնել։ Համարյա նույն վիճակն է։ Նայել էր, ասենք, ընտրության միջոցով, ուշացած ընտրության միջոցով օլիգարխիան դուրս շպրտվեց, բայց մեկ այն հեղափոխության արդյունքն էր դա։ Նույն վիճակն է։ Հիմա պետք է հետևել ոնց են դեռ անում կամ չանում։ Ասում եմ ոչ մի գրքում տես բան չեք գտնի։ Երբևէ չկա տես տեսություններ, ոչ ոք չի տեսել sense վիճակներ, որ կարողանա տեսություններ ստեղծել։ Այս է բարդը։ Կողմից նման այնուամենայնիվ ես չգիտեմ, իմ կարծիքը հետեւյալն է, որ երրորդ այդ ալիքի ժողովրդավարական տրանսֆորմացիաները, հեղափոխությունները
նման են մեր այս տրանսֆորմացիային։ Վերցնենք օրինակ, չգիտեմ, Չիլիի օրինակը, վերցնենք Պորտուգալիայի օրինակը, այնտեղ էլ նույն օլիգարխիան է եղել, հա, նույն բրգաձև քաղաքական ռեժիմն է եղել, ռեպրեսիաների հիման վրա ուրեմն կառավարում է եղել, եւ նաեւ մյուս կողմից էլ այդպես ամբողջությամբ չեն կարող ասել, որ տոտալիտար համակարգ է եղել, ինչպես նաեւ մեր մոտ, այսինքն կային որոշակի ազատություններ, չէ՞։ Հիմա ունենք մենք այդ փորձը, նույն Չիլիի, նույն Պորտուգալիայի, չգիտեմ, Հունաստանի, Հարավային Աֆրիկայի եւ այլն եւ այլն։ Ճիշտ է, կոմունիստական արևելյան Եվրոպայի երկրների փորձը, ինչպես դուք ճիշտ նշեցիք, այդ առումով այստեղ ֆորմացիայի փոփոխություն է նաև տեղի ունեցել, հա, կոմունիստական երկրներ էին եւ շուկայական տնտեսության երկրներ դարձան, բայց իմ նշած այդ նախորդ օրինակները ըստ էության կարելի ասել նույնն էին, որովհետեւ օլիգարխիկ շուկայական այդպես տնտեսության էլեմենտներով համակարգեր էին դրանք եւ դրանց փոխարեն ձևավորվեց ժողովրդավարական համակարգ եւ հավանաբար իրենց փորձը մեզ համար բավականին ուսանելի կլինի։ Գիտեք, եւ լավ փորձ կա եւ վատ փորձ կա, օրինակ վերցնենք 2014 թվականի Թայլանդի հեղափոխությունը, չէ՞, շատ գիտակից աշխատանք, շատ բարդ վիճակ եւ ինչ եղավ, երբ որ իրանք հասան դրան, որ հեռացրին այդ ավտորիտար ռեժիմը քրեականացված լրիվ, իրենք լուծում չգտան, որևէ լուծում, եւ բանակը վերցրեց իր ձեռը, տեսեք ինչ, միակ լուծում իրանք դա է, իրանք տվին բանակին։ Այնտեղ բանակը ավանդական այդպես տեսեք, ուժեղ ինստիտուտ է, ուժներ, որ կարող էր, ասեք այդ 70% աղքատվողացության հետ լեզու գտնի, այսինքն ձևեր չեն գտել։ Եվ ծրագիրը վերցրել են, քաղաքական ռեֆորմի ծրագիրը շարժումից բանակը վերցրել է, բայց ասեց իրականացնողը մենք կարող, դուք չեք կարող իրականացնել։ Հիմա 5 տարի ընտրություններ չի եղել, չէ՞։ Այդ քաղաքական ռեֆորմը ես չգիտեմ կարողացել են ամեն թե չէ, բայց ազատ ընտրություններ արել են, արդեն այդ բանակից ստեղծված կառավարությունը նորից հաղթել է։ Այսինքն էլի լուծումներ չեն գտել։ Տրանզիտային ինչ որ փուլ է շատ երկրներում, այդ թվում նաև մեր մոտ։ Սա տրանզիտ է եւ հիմա մենք չենք կարող վստահաբար ասել, որ այդ տրանզիտը հստակ տանելու է դեպի ժողովրդավարություն։ Այսինքն կարծես թե ուղղությունը դա է, կարծես թե շատ բաներ արվում են այդ ուղղությամբ, հա, բայց իհարկե երաշխիք մենք դեռևս չունենք։ Սա պիտի ձևերը գտնեն։ Ձևերը չես գտնում, լուծում չկա։ Էսա։ Այդ դեպքում կարող եք արդյոք ասել, թե այնուամենայնիվ ինչ էական փոփոխություններ են դրական առումով արվել, որոնք կնպաստեն այդ հաջող տրանզիտին դեպի ժողովրդավարությանը։ Ինչ որ մենք ասել ենք, ուղղակի կարող եք թվանգ նորից հիշեցնել։ Այն, որ փաստորեն կապիտալը հեռացված է իշխանության, թեկուզ մի անձնականքով, ընտրություններ եւ ազատ մամուլ։ Եթե մենք կարողանանք հասնել դատական համակարգի, ես հիմա չեմ ուզում խոսեմ, իհարկե արդեն կարելի է ասել, որ արդեն ֆունդամենտալ փոփոխության ենք հասնում, բայց այս երեքը մենք այսօր ունենք, պիտի ձեռից չտանք, օգտագործենք եւ կարողանանք գալ այդ 4-րդ, 5-րդներին, մենք խոսել ենք քաղաքական համակարգ ստեղծվի վերջո, պիտի ստեղծվի, դա իզուր չի, չէ՞ որ չի ստեղծում, այդ 25-30 տարին իրանք իրենց բանը թողել են, հասկանում եք, մի սերունդ է մեծացել, հետո մի սերունդ է կյանքը ապրել, այդ ավտորիտար, հետո էլ քրեականացված այդ օլիգարխիայի համակարգում, դա մեծ կարողությունների, հնարավորություններ չտվող համակարգ էր, այսինքն սերունդը չունի այն ինչ որ պիտի ունենար այն գիտելիքները, դրա համար շատ դժվար են խմբեր ստեղծվում, դիսկուսիաներում էլ ենք մենք տեսնում մարդիկ շատ մակերեսային են խոսում, մամուլը նայեք ինչով է զբաղված, բացարձակ չեն գիտակցում խնդիրները, որոնք տեսնում եք ինչ վիճակ, այսինքն սա մեր ճնշման տակ տասնամյակներով ստեղծված sense մի քիչ բարդ բառ է, բայց խղճուկ վիճակի բան կա, էլի ինտելեկտուալ խղճուկություն, պիտի դուրս գաս դրա մեջից, որ կարողանաս լայն նայես խնդիրներին։ Այս ճանապարհը ես սրա մեջ եմ տեսնում, որ հանրությունը դուրս գա։ Ես չեմ էլ արդեն տարբերում իշխանություն, հանրություն նույնն են։ Ոչ մի տարբերություն չկա, որտեղ մարդիկ կապ չունի, մանդատ ունեն, բանի, չգիտեմ, պատգամավորի թե չունեն, ոչ մի բանով չեն տարբերում, միջին
Իսկ այդ դեպքում ով պետք է հիմնականում նպաստի նրան, որ հանրությունը այդ վիճակից դուրս գա։ Իրենք ոնց է, ով որ ձևերը գիտի, այս հեղափոխությունն էլ ինքը ունիկալ է իր մեջ։ Անկախ կարգավիճակից։ Սա էլ է, չէ, գիտակցվել, գեներացվել այդ գաղափարը, տեխնոլոգիան ստեղ եւ հանրությանը ներկայացվել եւ հանրությունը հավատացել արել է, չէ, ու փայլուն է արել։ Ես ընդհանրապես տենց եմ գտնում, եթե հանրության մեջ գոյություն չունեն մարդիկ, որոնք ի վիճակի են հասկանալ ոնց է այս ամեն ինչը կարգավորվում, չի լինի։ Մի հոգի, 5 հոգի էլ լինեն, համոզելու են հանրությանը։ Համոզելու են, ցույց են տալու դա։ Բայց ես չեմ տեսնում դեռ, որ այս ամեն ինչը մշակող ինչ որ մարդիկ կա, որոնք ասում են, այ տեսեք, սենց կարելի է օրինակ գարանտիաներ ստեղծել, կամ տեսեք ինչքան զրույցներ է գնում դատական համակարգի, 100 հոգի խոսում են, 100 հոգի տարբեր բաներ են ասում, որովհետև ոչ ոք չգիտի։ Տեսնում եք, հիմա պիտի իմացող լինի։ Այդ կարևոր է, որ խնդիրը դրվել է եւ ամբողջ աշխարհը հավանություն է տվել, տեսեք, ամբողջ աշխարհը, որ այս երկրում դատական համակարգ ստեղծելու խնդիր է դրվել։ Համոզած է լուրջ է։ Չգիտեմ ոնց է դա եկել, ոնց է մեր մոտ ստացվել, կարևոր չի, կարևորն է, որ դրվել է։ Հիմա ամբողջ աշխարհը հետևել, որ դու ի վիճակի ես դա ստեղծել, թե չէ։ Մենք էլ այս է խնդիրը։ Իսկ իրականացված եւ իրականացվող բարեփոխումները իրենք որքանով են ազատական ըստ ձեզ։ Ես կարծում եմ, գիտեք, էլի հիբրիդային մոտեցում է, ասինքն ես տեսնում եմ, որ կառավարության կոնկրետ վարչապետի հայտարարությունը, որ մեր խնդիրը պայման ստեղծելն է, տնտեսությունը ինքը պիտի զարգանա, իհարկե դա լիբերալ մոտեցում է, պարզ է, բայց ասենք այն մոտեցումները, որոնք կապված են արդեն գումարների հետ, սուբսիդիաներ, սրանց տանք, սրանց չտանք, բան, դա արդեն մի քիչ հիբրիդային են, որովհետեւ սովորաբար լիբերալները մի քիչ հեռու են փորձում նման բաներից լինեն, որովհետեւ այդ սուբսիդիաները բարդություններ են ստեղծում, չէ՞, անհավասարության խնդիրներ էլ, էդ էլ կա, կամ անփորձությունից է դա, կամ ես չգիտեմ, երևի լավ մասնագետներ պիտի լինեն տեսնեն, էլ ասենք կոնկրետ ամեն երկրում պետք է տեսնել, որ համակարգ կարող է, որ մոտեցում կարող է իրեն արդարացնել։ Բայց այդ բանը ես օրինակ գտնում եմ հանրության մեջ շատ բաներ չեն ընդունում, չէ՞, ասենք այդ համարտեցման այդ հարկային այդ համակարգը որ դրել են, չէ, որ խորքային էական նշանակություն ունեցող բան է ու գնալով շատերը օգտագործում են, որովհետև եթե ուրիշ մոտեցում ես տալիս, մանիպուլյացիաների աստիճանը ահավոր մեծանում է տնտեսությունում։ Հիմնականը դա է, երբ որ դու դա դնում ես, թույլ չես տալիս մանիպուլյացիաներ։ Եթե դու մարդուն ասում ես 150,000 ունես, այսքան հարկ ես տալու, բայց դու ավել ունես, այսքան ես տալու։ Սկսվում են process-ներ, որ չես էլ կարող հետևել։ Մի ֆիրման կարող է 109 ֆիրմա դառնա։ Չես էլ տեսնում ենք, որ այդ հարցի վերաբերյալ կարծես թե կոնսենսուս չկա հասարակությունում։ Չեմ ասում, որովհետեւ դժվար է հասկանալ իմաստը որն է։ Մարդիկ ընդամենը մի բանով են նայում, ինչու պիտի աղքատնել, հարուստնել նույն հարկը տան։ Մենակ դրանով են նայում։ Բայց չեն նայում, որ դու կարողապատայի հակառակը դնես, հարուստը 100 անգամ ավելի հարստանա, դու 100 անգամ ավելի աղքատանաս, էլի։ Պիտի լայն նայես։ Իմ ասածս դա է, որ պիտի այս խնդիրները, որոնք բարդ են, պիտի խորքային վերլուծվի, որ հասկանաս, ասեք, կառավարությունը ինչ կուրս է տանում։ Ես չգիտեմ, ինչ է նշանակում պայման ստեղծել բոլորի համար, այսպես, ասպես։ Դա էլ պիտի լինի, չէ։ Հայաստանի պայմաններում պայմանը որն է։ Այս հաճախ խնդիր։ Ամերիկացիները հիմա տեսեք ինչ են անում, ուրիշ պայմաններ են ստեղծում։ Լրիվ սահմանները փակելով, չէ, բաները ավելացնելով, շատերը ասում են, ինչ են անում։ Սա ինչ քաղաքականություն է, լիբերալ պետություն է, չէ՞։ Հա, բայց լիբերալ պետությունը նայել տեսել մեկուսանում է, որ ամբողջ իր տնտեսությունը, իր տարածքը ուրիշ պետություններ առնում են։ Չգիտի ինչ անի։ Վերջում փակում է։ Դե շատ բան կախված է կոնկրետ ադմինիստրացիայից։ Դե դա ասում եմ, չէ, ախր լուծում եթե չունի, ինքը մեխանիկորեն է դա անում։ Մարդիկ ասում են, մի արեք տես բան, գները թռնելու են, էս ալնելու, հեն ալնելու, տնտեսական աճը կաղնելու է, բան, բայց իր առաջ մի խնդիր է, որ այս երկիրը թալանվում է, տանում են, ինքը ցույց է տալիս Տրամփին, մտնում Նյու Յորք, ասում է, սա առել են ճապոնացիք։ Ես ամեր քաղաքն է, ինչու եք տալիս, չէ՞։ Այսինքն նոր պայմաններում բոլորն են կաղնած այս կամ այն կուրսը վերցնելու համար, որը կարող է թե սխալնի, թե ճիշտ լինի։ Ես ինչ իմանամ, այն օրը լսեցի, շատ էական բան ասեց, մենք կակրած խոսել ենք դրա մասին։ Համարյա նույնը ասեց բանը, Ֆրանսիայի նախագահը։ Ասեց հիմա ինչ անենք, ասում է,
անհավասարությունը բերում է դրան, որ ժողովուրդը հակադրվում են ռեժիմներին։ Սա էլ բերում է դրան, որ շատ-շատերը սկսում են խոսել, որ ավտորիտարիզմը ավելի լավ է, քան դեմոկրատիան։ Ասում են, ինչ էր կատարվում։ Ոնց լուծումներ տաս։ Այս երևույթները, ասեք, անցյալ դարում այդքան սուր չէին, բայց հիմա այս ինֆորմացիայի դարում երևույթները դարել են քան լուրջ, երբեք մարդիկ չեն մտածել, որ կարող է գան այս բաները առաջ կանեն։ Բայց Մանվել, ամեն դեպքում քաղաքական ուժը չպետք է ունենա իրեն բնորոշ, իրեն հարազատ ինչ որ քաղաքական գաղափարախոսություն։ Լավ չէ, չի հասկանում, ասեք նույն իշխող քաղաքական էլիտա ասենք հրա, որ այդտեղ կուսակցություն չկա, մեկը մի բան է ասում, մեկը լրիվ հակառակն է ասում, այսինքն դա թիմ չի, թիմը նա է, որը հստակեցնում է, որ մենք ունենք sense գաղափարախոսություն, դրա հիման վրա sense ծրագիր, իրականացնում ենք այսպես։ Դուրները գալիս է, թե դուրները չի գալիս, չէ՞։ Բայց երբ որ ասում ես մենք ոչ այս սա հետ չէ, ինչ կա եղել է, չի եղել, սա ոչ մի նշանակություն չունի, կարևորը պետությունն է, կարևորը սահմանադրությունն է, չէ՞։ Ինչա դա, ես չգիտեմ դա ինչ։ Եվ վերջերիչո ընտրությունների ժամանակ ընտրողները ինչպես պետք է կողմնորոշվեն, եթե ոչ ըստ գաղափարների, չէ՞, այսինքն տարբեր քաղաքական ուժեր պետք է իրենց գաղափարները ներկայացնեն, այդ գաղափարներն էլ ինչ որ մի կոնցեպցիայի հիման վրա պետք է լինի։ Մենք երբ նոր խոսում ենք, ինչու են մարդիկ ընտրությունները իրենց sense պահում։ Երբ որ չկա այս հստակ մոտեցումը կուսակցական, մարդիկ արդեն իրենք են իրենց սեփական խնդիրների ձևավորում, ընտրողները։ Մեր համար օրինակ ինչ վատա նորմալ հարաբերություններ պահենք, ասենք Ծառուկյանի հետ մեր շրջանում։ Խնդիրը դա է։ Երբ որ գալիս է խնդիրը հեղափոխական բանա խնդիրա դրած Նիկոլ Փաշինյանի ասել է, այո, տարեցեք Նիկոլ Փաշինյանին, բա ոնց թե։ Տեսնում եք մարդիկ ոնց են ըստ խնդիրների սուբյեկտիվ ստեղծած սուբյեկտիվ ընկալած խնդիրների են մարդիկ զայն տալիս, այլ ոչ թե ըստ ներկայացրած ծրագրերի։ Այս լուրջագույն հարցերից մեկն էլ սա է մեզ մոտ։ Դե բնական է, ես ասում եմ, ամորֆ վիճակ է, լիակատար ամորֆ, հասկանում եք, այն հներներ կապիտալի իշխանության ներկայացուցիչները, երբ որ այս վակուումի մեջ խոսում են, ինձ շատ հետաքրքրում է։ Այդ մարդիկ ինչից է, ոչ մի բանից։ Իրանց խոսակցությունը մնացել է այնտեղ։ Իրենց կյանքը մնացել է այնտեղ, հասկանում եք, իրանք երազում են ընդամենը ոչ մի բան չի ստացվի, գուցե նորից գան նույնի, տեսեք։ Այսինքն մարդիկ չեն տեսնում առաջին ինչ կա։ Բայց նորից վերադառնալով են ռևանշի հարցին։ Հա, ռևանշը տեսեք, հիմա ես ասեմ, ռևանշը ինչի ռևանշը։ Ռևանշը մենք կարող ենք մենակ կոչել այն, որ կապիտալի իշխանություն ստեղծվի։ Այսինքն մեծահարուստները զավթեն պետական կառավարման համակարգը, սա կլինի ռևանշ։ Վերադառնեն նույնը։ Իշխանավորները կան էլի նորից իշխան։ Անձերի տեսակետից դա մի քիչ պրիմիտիվ է, որ ինչ որ անձեր կարողանան ինչ որ ձևի գան, թե գան, ասենք որպես ինչ կան։ Փոխեն համակարգը, այսինքն ավտորիտար ռևանշ անեն։ Հիմա եթե մենք գնահատում ենք այս իրավիճակը որպես ավտորիտար քաղաքական համակարգի դեմոնտաժ եւ տրանզիտ դեպի ժողովրդավարություն, ենթադրենք իրենք գալիս են այդ տրանզիտը վերացնում են եւ վերադարձվում է այդ ավտորիտար քաղաքական ռեժիմը։ Դա հնարավոր չէ համարել։ Դա հեքիաթներ են եւ կյանքը ցույց տվեց, չէ։ Ամբողջ մի տարի ասում էին, մարդիկ երբ որ իջնում են միտեղից, իրանք դա չեն տեսնում։ Իրենց թվում է թե իրանք դեռ նստած են։ Հետո ասում էին, հեսա կգա ընտրություններ, կգանք չէ, պարլամենտական, հեսա կտեսնեք, ձայները կստանանք, հետո գալիս անցնում գնում են տուն, էլի։ Ազատ ընտրությունների ֆենոմենը ցույց է տալիս քեզ, որ դա այդպես չի, էլի։ Այդ համակարգը հենց նենց չէ։ Համակարգը կապիտալի ստեղծվում էր ամբողջ հանրության հետ միասին։ Եթե համաձայնությունը չլիներ, չէ, բայց 5-10 հազարներ ինչ էին, դա համաձայնության բանը գնքելու գնիքն էր։ Կար կոնսենսուս, պայմանագիր կար։ Դա պայմանագիր է, հասկանում եք, դա ընդհանուր է։ Եթե դա չի ընդունվում, դուք չեք կարող դա ստեղծել։ Ինչ կան ուզում եք գումար ունեցեք։ Ասում եմ, ավելի վատ, ավելի շուտ է գնալու բան, չէ։ Նորելի մի քանի անուններ են տվել, էլի, չի աշխատում փողը, հասկանում եք։ Ամենահարուստ մարդիկ դատի տակ են եւ այդ գումարը չի աշխատում, ձեզ բանով է տեսել, բայց նման մարդիկ ոնց կարող են իշխանության գալ։ Իրանք այն իշխանությանն են սովոր, որ փողը որոշում է ամեն ինչ։ Հիմա եկել են մի վիճակ, որ փողը ոչ մի բան չի որոշում, բայց ուրիշ մեխանիզմներ կան, չկան։ Դրա համար այդ ռևանշի խնդիր չի։ Խնդիրը այն է, ինչ որակ է ստանում։ Ես իզուր չեմ Թայլանդի որակը, ինչ որակ է ստանում այս ամորֆ
քաղաքական վակուումի մեջ գտնվող հանրությունը, այս է խնդիրը։ Սա է, որ անհնարին է անգամ ուրիշ տեսություններով բանով իր չափանիշներ գտնել, որտեղ նման բաներ չի լինում։ Հիմա մենք կարող ենք վերադառնալ հաջորդ, օրինակ Իռլանդիայում, չէ՞, էլի նույն ժամանակները բավականին նման էր Հայաստանի պես մի վիճակ էր, բայց այն ժամանակ գիտեք իրանք 70-ական թվականներում էր կարծեմ, շատ քիչ ուսումնասիրված, բայց կան։ Իրանք կարողացել են միջև դեմոնտաժը համաձայնության գալ նոր համակարգի մասին, հասկանում եք։ Այդ շատ չէ, այդտեղ սկզբունքներ, եթե չեմ իրանք սխալվում։ սկզբից լրիվ եկել են ընդհանուրի, այդ ուժիշ քիրան մի քանի էտապով, դրանից հետո ընտրություններ են գնացել, հին համակարգը երբ որ հեռացել է, այդ համաձայնությունները եղել են։ Դրա համար իրանք շատ շուտ համադրություն նոր ընդունեցին ու թռիչք տվեց երկիրը։ Այն ինչ որ մեզ մոտ չկա, հասկանում եք, որովհետեւ մենք դրանց հետ չենք խոսել։ Ժողովուրդ վերակացած գնացեք ու վերջ։ Հիմա զրույցը սկսել չէ, նոր ես տեսնում եմ այդ հին համակարգի մարդիկ կոչ են անում համերաշխության, մի բան գտնենք, հիմա, դա էլ է լավ։ Շատ կարևոր է, որ բոլոր տեղերից ովքեր կուզենան կնստեն ու կմշակեն։ Համերաշխության ո՞նց է գալիս, ինչ որ նոր արդարության մոդելի հիման վրա, որ ինչն է արդար բոլորի համար։ Նախկին թալանչիների, մարդկանց, որոնք թալանվել են, հաղքատների, հարուստների, ընդհանուր մի մոդելի պիտի գաս, ասես այս է արդար է ժողովուրդը համաձայնության գալ։ Դրա շուրջ համաձայնության կգաք, մեր 2-3 էլ մեր նշած օրենքները կընդունվեն, արդեն սահմանադրությունը դառնում է սահմանադրություն, այլ ոչ թե օդի։ Բայց հակասահմանադրական վարկ դրսևորած խմբերը, անձինք չպետք է պատասխան տան իրենք։ Պետք է դրա համար եմ ասում պետք է նստեն։ Այն հները նստել, իրենք թե իրենց պետք է պատասխանատվության ենթարկել եւ միայն այսպես ասենք մաքուր։ Չէ, դա էլ է մոտեցում, հասկանում եք ոնց է, հիմա ում հետ ինչն է ընդունել, ինչի ոչ, օրինակ, երբ որ Ռուսաստանում փորձ էր արվում 90 թվականներին գալ նման նոր համաձայնության, այդ ժամանակ իրենց այդ հայտնի դեմոկրատները առաջարկում էին, դաժան բաներ էին առաջարկում, իրանք ասում են այս երկիրը այնպես մի վիճակում է, համատարած կոտորում էին իրար։ Միջև հիմա այդ գերեզմաները կա, այդ ժամանակվա գերեզմանները։ Կապիտալը նոր կառուցվում է, այն աստիճան են հասել մարդասպանությունները, որ սա ասել է պետք է մարդասպանությունների ամնիստիա անենք, ճար չկա։ Մենք չենք կարող համաձայնության գալ, եթե հետևեք այս հազարավոր, 100,000-ավոր սպանություններին։ Տեսեք ինչին են ասել։ Փառք Աստծո, մեր մոտ այդքան չի։ Բնական է, որ մենք երբեք մարդասպանությունը չենք կարող ամնիստիայի ենթարկել։ Մենք կարող ենք կապիտալը ամնիստիայի ենթարկել ծանր պայմաններով, շատ ծանր պայմաններով։ 25 տարի գողացել եք, այսքան վնասեք տվել։ 25 տարում փոխհատուցելու է այս բաներ, որի շուրջ իմիջիալոց կարող են համաձայնության գալ, շատ հարուստներ համաձայն են, ասում են դա վատ մոդել չի։ Այսինքն ամեն երկիր ինքը կարող է գտնել ինչն է արդար, ինչ կարելի է չընդունել, ինչ կարելի է ընդունել, ելնելով դրանից մի շատ կարևոր մտքից, այստեղ միակ տեղն է, որ մարդիկ ասում են բոլորը մեղք ունեն սրա մեջ։ Հասկանում եք։ Եթե մարդիկ հասկանան, որ մեր գիտակցությունից, պահվածքից մենք թույլ ենք տվել այստեղ քրեական օլիգարխիա հաստատվի, թալանչիների իշխանություն, բնական է բոլորս մեղք ունենք։ Եվ մենք ապացուցել ենք, երբ որ մենք արդեն համաձայն չէինք, բոլորս փչել ենք, վերացել է։ Այստեղից պետք է գալ։ Ուրեմն մենք կարող ենք համաձայնության ինչ որ եզրեր գտնել, որ համերաշխություն գա։ Ու օրինակներ կային միջալուց այդպիսի։ Արդեն լոկալ տեղերում, տարբեր բնակավայրերում, դրանց օրինակներ կա, երբ որ մարդիկ այս նոր վիճակում հանրությունը լրիվ գալիս է համաձայնության իրենց նախկին օլիգարխի հետ, այս ինչի հետ, ինչ պայմաններով, բան, որ համերաշխ ապրեն։ Նրանց սեփականությունն էլ է պաշտպանում, մարդն համապատասխան ամրությանն է տալիս, տեսնում եք, այդ ամեն ինչը արդեն կյանքի մեջ է, պետք է համընդհանուր սարքենք։ Եվ վերջի հարցը ամենավատագույն սցենարը ըստ ձեզ որն է այս դեպքում եւ ամենալավագույն սցենարը եւ ինչ ժամկետներում կարող է այդ լավագույն սցենարը, ամենալավագույն սցենարը իրականացվել։ Գիտեք, ես ժամանակների չեմ նայում, որովհետեւ սենց եմ կարծում, կամ հանրությունը դնում է խնդիրը, ոնց որ դրվել է, չէ՞, մոտորապես առնվազն 12 թվականից
այս հանրությունը դրել է խնդիր, որ հնարավոր է դեմոնտաժել այս բանը, չէ, տարիներ են եկել, բայց խնդիրը դրված էր։ Խնդիրը եթե դնում եք, դուք կարող եք վաղն ստանալ դա, կարող եք 5 տարուց հետո ստանալ, բայց եթե խնդիրը չդրվի, երբեք չեք ստանա, կունենաք այն ինչ որ դեգրադացիա, վերադարձ, ռազմական հեղաշրջում, ինչ ասես։ Կարևորը խնդիրը ակցիան մակարդակը այստեղ խոչընդոտ չէ, որպեսզի արագ այդ խնդիրը, որովհետև հանրությունը ճիշտը շատ շուտ է հասկանում։ Մանավանդ այն հանրությունը, որը հավատացել է, որ կարելի է նման բան անել, չէ։ Լավ հիշում ես տարիներ հարունակ մարդկանց փորձում եք ներկայացնել, միացնել եք աշխատում, որ սենց կարելի է, պայքարը սենց է լինում, փորձեր են արվել, քանի անգամ ա եղել 12 թվականից 11 թվականից այս կողմ մարդիկ չէին հավատում, թերավատ ծիծաղում էին, ասում են ֆանտազիաներ հա, մեր ուրիշ հա, մեր անուշա չի։ Անընդհատ հետո եկավ իրականություն դարձավ, սա շատ կարևոր բան է, որ մարդիկ երբևէ որևէ խնդրի չասեն, դե լավ է մեր մոսա չի լինի, չէ։ Տենց հանգիստ էլ կարելի է ասել, ինչ դատական համակարգ, Հայաստանը ինչ դատական համակարգ է, ինչ սա գողեր են, սա վերցնող է, չէ։ Անընդհատ այդ զրույցներն են, որոնք քայքայում են հանրությանը։ Դրա համար պիտի խնդիրները դրվի, այս փորձն էլ է հեղափոխության օգտագործվի, մարդկանց հասկացնել, որ ժողովուրդ ջան, իրավական կանոնավորումը պետք նոր համակարգ ստեղծել վերջ, չեք ստեղծում, հիմա այդ վակումը ինչով ասես կլսվի։ Այն ինչով կարող է լցվել այդ վակումը, ամենավատատեսական սցենարը ինչպեսին կարող է լինել։ Վատատեսականը դեպրեսիա, դեգրադացիա, այն ինչ որ մենք այսօր տեսնում ենք բանի դաշտում ինֆորմացիոն, կարող է իրականություն դառնալ։ Այն ինչ որ այսօր բանի մեջ է, սոցիալական ցանցերում, փարկաստո կյանքում ուրիշ է, դե ուրիշ է։ Այն նա կարող է իրականություն դառնալ։ Եթե չկա կուսակցությունների պայքար, ինչով է լցվում։ Ինչ-որ բանդիտական խուլիգանական խմբավորումների գործունեությամբ, չէ։ Օլիգարխիկ ինչ-որ համակարգի նման մի բան կարող է ձևավորվել։ Սա էլ պրոլետարական էլի։ Դե նա էլ պրոլետարական, հերո գալիս է, կապիտալը գալիս անդե։ Նույնն է։ Այդ ժամանակ էլ այդ խուլիգանական, հետպատերազմյան խուլիգանական այդ շրջանակներից չէ օլիգարխիան ծնվեց։ Նույնն էլ հիմա քաղաքական համակարգը եթե չի գործում, կուսակցությունները չեն գործում, խուլիգաններն են նստում, լուծվում։ Այն ինչ որ մենք տեսնում ենք դել բանով են փորձում անեն, Facebook-ով եւ այլ, բայց հետո իրականության մեջ կարող է տեսնես կյանքը, դա է դեգրադացիան։ Ես կարծում եմ դա չի լինի իհարկե։ Հուսանք որ դա չի լինի եւ հասարակությունը արագ կողմնորոշվի ճիշտ եւ այդ ժողովրդավարական քաղաքական համակարգը շատ այսպես կարճ ժամանակներում մենք կարողանանք հաստատել Հայաստանում։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն հետաքրքրության համար։